Նիկամելիը թավիսուպալի է, թումցա ախլա ծիխեշի դաբրունեբա շեսածլուա, գիգի ու գուլավաս մողղտես, սակալակոս ասամարդլոշի օպոսիցիոների պոլիտիկոսի սակմ է, ծամետ մայիս չային իշնա, թումցա դղիս մե օրեն ախևարշիմ խարեպս Հավաշելիս ծեմաս է դավեբիան, ու գուլավա ամբոպսրոմ այրոպորչի մոմխտարի ինցիդենտի, խելի սուպլեբիս մոցխոբիլի պրովոկացիա իղոդա, ձիուդոյիստի մաս, ստորետ խելի սուպլեբան մի ուգզավնա, այրոպորչի մաս դե տավդասխմա Ես ամբավի, իրդապիր ուկավշիրդեպա, մե վիցիք իտետ շիգիմ դան, կարտուլեցնովիան, ուկավշիրդեպա, ոց իվնիս, ռոտեսաց մոլապարակ էր ավնդա գամարդուլի խոտա մետ է նիկ ամելի է ունդա ծավսուլի խավիտակ, չէ խոտորդի գախարի ասկան, չագոցխով սիտուացի էր, ամեն այրատ իմ այամիս նացուլատ տայիցքո մաշին հացարուն է ինդուլգենցիա մոյպավով ոցի իվնիսիս գամո, կարտոլ սազուգադոյպիս գան մաս էկութունիս խոլոտ գինեմա։ Մուսկուլեպ սատամաշե բենաս է խմա ուրեպա ծիխիդան ախլատ գամոսուլի նիկամելիա, գիգի ուգուլովաս, Իկիս մի մարդաց հապ ոլիտիկ ուր դեղնասաս ախործեր է դենց, այպիս գավովաշի սամջերի ուղով հատի մարդիկ, այ մաստան մի մարդեպաշի դացասեր ուլի ստանդարդ իստվիսաց ծանմողուդ գենելի էրով ամսակ մեզ է գիգյուգուլովա դ Այ մատիչկու էտ սատ զամտրով ենք իբորջալեպի, պրոկուրատուրաշի, սատրասա պինաստուր պոլիցիաշի, սպեցնազի սխասվոտ ադապով աշին վարա, ես խոց արմավալի է, խաղտով։ Պոլիտիկ ուրի գաղրիս մի ուխետավատ գիգի ու գուլովաս, սրում խարդաճարասուց խադեպս Եվրոպուլի սակարտոլո, գիգաբոկերիաս շեպասեպիտ մորիգի պոլիտիկ ուրի պրոցեսիս չանիշնուարիս, կագրձել է ամպորմիտ արի ամիս դադաստուր է սամցուխորոտ։ Եխա, ռատքվոնդա չու են ամոցանը իկնեմա ոյլա ինստրումենտիս գամող ենեպիտ, կոյխնի շիգնիտ, կոյխնիս գարետ, ռո ամ ռեպրեսիվ ինստիկց Մատ չորիս չու ենի պարտներովիստույս ուստարած աստասուասկովով կոնդա, սատվարդ չու են դղես, դա եսկ իդե էրտխալ գաբուրում սիմազվեր ռոգորի նիշնոլովան է եխա կոնցենտրեր է բա թլիանտ իվանիշնիս ռեջիմիս դամարձ� Ես արիս ուպրավոտ տրիլմանի ասետուված ինաղովեպիս շեկմնա, ռումելից պտլի անսուրած վեր շեցուլիս է, խավերց գիգիս դահազարալ է բենամիտ, վերց ուպավոպոզուցի ուր լիդերս, իմ կարում, աղար արիս իս դրորում կարտվոս Հառապերի արմա ինտերեսեպս, հարի ապսոլուտուրա դեգրադիրեպուլի ապանքրոտեպուլի պոլիտիկոսի։ Հառառավա արի կենտիս գիգի ուլավա դա միսի արձասամարդլ պրոցեսի մա ինտերեսեպս Հառապերի։ Կարդուլի ոցնեպակի տրադիցի ուլը դիրծմուն է բարոմ, սեսամարդլու թավիսի դղիստես ռիգիտ հիմոք մեդեպս, մարդվելի գունդիս ռիտորիկա ուծրելի է, ամբոբենրոմ սամարդլ է բրիվիսակի տխեպիս պոլիտիզացի Արա սերիոզուլի է, նու գոնի ատրոմ, միս գարշեմբով հաղացա բինմեմ ունդա ատեխոս անիկա դա աժիոտաժիտ, թու ես արի սամարդլ է բրիվի պրոցեսը, սամարդլ է բրիվի պրոցեդուրը,
ის როგორც მხარე გაერკვეს თავის სამართლებრივ პროცედურებში და დააყენოს შუამდგომლობა იქნება თუ რაც იქნება შესამის პროცესზე. ეს არის ჩემი განხილვის და შეფასების საგანი, მე ვფიქრობ, რომ არასერიოზულია. ყველა ადამიანი თანასწორია კანონის წინაშე და ჩვენ ერთადერთი კრიტერიუმი, რითაც უნდა განვიხილოთ ასეთი საკითხები, არის სამართლებრივი კრიტერიუმი, ამიტომ ყველამ შევხედოთ კონკრეტული საკითხის შინაარს, მის სამართლებრივ მდგენელს და არ მიცვეთ საშუალება პოლიტიკოსებს, არც ერთ პოლიტიკოსს, რომ იმ შემთხვევაში, თუკი მათი მხრიდან სავარაუდოდ გადაცნობა თუ დანაშაული არის ჩადენილი, იმის გამო, რომ ისინი არიან პოლიტიკაში, ამოეფარონ ამ სტატუსს და მოითხოვონ ინდულგენცია ყველა მათი ქმედებისთვის. ამიტომ მნიშვნელობა არ აქვს ვის ეხება ეს, ყველას მოუწოდებ, რომ შეხედოს შინაარსს და შინაარსს თუ ჩავიხედებით, ბევრი ადამიანი თავისთვის უკვე გამოიტანს დასკვნას, რასთან გვაქვს საქმე. მოუწევს თუ არა გიგი უგულავას საპატიმროში დაბრუნება უახლოეს პერიოდში გაირკვევა აეროპორტში მომხდარი ინციდენტიდან დაახლოებით 2 წლის შემდეგ სასამართლო განხილვები იწყება.